Ամենից ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլտոնը հայտարարում է, թե քրեական հանցագործությունների հարցերով միջազգային դատարանը որևէ իրավասություն չունի ամերիկացիների նկատմամբ, քանի որ ասում է նա, Միացյալ Նահանգները այդ պայմանագրի անդամ չէ։ Աֆղանստանում կալանավորված անձանց նկատմամբ ամերիկացի զինծառայողների կողմից իրականացված բռնությունների մասին մեղադրանքները կհամարվեն ԱՄՆ-ի ինքնիշխանության լուրջ ոտնահարում, ասել է նա։ Բոլտոնն ասել է նաև, թե իր երկիրը կկիրառի մեջբերում է ամեն միջոց ԱՄՆ-ի քաղաքացիներին պաշտպանելու համար։ Բոլտոնն ասում է, թե դատարանը չունի անկողմնակալություն դրսևորելու մեխանիզմներ և բողոքում է, որ այդ դատարանն ունի այնպիսի անդամպետություններ, ինչպիսիք են ոչ ժողովրդավարական Վենեսուելան և Կոնգոյի դեմոկրատական հանրապետությունը, նաև ոչ անկախ պետություն համարվող Պաղեստինյան իշխանությունը։ Մենք չունենք այս դատարանի կարիքը, որը մեզ կասեր, թե որոնք են մեր պարտավորությունները, ասել է Բոլտոնը։ Թե ինչու Բոլտոնը ընտրեց միջազգային դատարանի դեմ ճակատամարտ սկսելու մասին որոշում, մեծաթիվ վերլուծաբանների համար զարմանալի փաստ է։ Չէ, որ ասում են նրանք, դատարանը այս պահին ամերիկացներին դատի ենթարկելու որևէ ծրագիր չունի։ Նրանցից Ստիվեն Փոմպերն ասում է, թե շատ դժվար կլիներ դատական գործ հարուցել այն երկրի քաղաքացու դեմ, որը չի համագործակցում այդ դատարանի հետ, և Բոլտոնը նրա խոսքերով քրեական հանցագործությունների հարցերով դատարանի դեմ շարունակում է այն պայքարը, որը նա սկսել էր դեռևս Բուշի վարչակազմում աշխատելու տարիներին։ Հիմա նման խոսքերը մի տեսակ սեր են խրում ԱՄՆ-ի նրա դաշնակիցների ու ՆԱՏՕ-ի միջև, որոնք այս դատարանի անդամներ են և որոնք դատարանի հանդեպ ունեն միջազգային պարտավորություններ։ Վերլուծաբանը Բոլտոնին քննադատում է հիմնականում այն բանի համար, որ ըստ նրա, Բոլտոնը դատարանի հետ համագործակցելու դեպքում իր դաշնակիցներին սպառնում է պատժամիջոցներով։ Ի վերջո, միջազգային կազմակերպություններից հետ կանգնելու փաստը չի բխում ԱՄՆ-ի շահերից, քանի որ ասում է նա, այն վնասում է իր շահերն ու արժեքները միջազգային ասպարեզում պաշտպանելու ԱՄՆ-ի կարողությունները։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։